Ողջույն։ Ոնց են վլոգերները պարում։ Ողջույն։ Ողջույն ձեզ հետո։ Լավ, մի րոպե, լրջացի։ Երևանի քաղաքապետարանը հոկտեմբերի 12-ին կազմակերպում է Էրեբունի Երևան 2807 տոնակատարությունը սիրահարվելու քաղաք խորագրով։ Մեր օպերատորը սիրահարված է, էդ օրը կսիրահարվես։ Կարապի լճում նաև լինելու է musical Մակոր, մի րոպե։ Կարապի լճում լինելու է մեծ musical։ Շլեպայովը սենց գալու են։ Ես երգել չկարողացա։ Կասկադում ամբողջ օրը լինելու է ջազ համերգ։ Կան ընկերուհիների, ընկերների հետ նստեն ռոմանտիկ վայելեն, չէ՞։ Նկարում էի, թող մնա։ Դասական Երևան Ազատության հրապարակում դասական երաժշտությամբ։ Տեսնում եք, պարոն Թումանյան, արդեն ամեն ինչ սենց հեռախոսների մեջ է։ Երեկոյան էստրադա Շարլ Ազնավուրի անվան հրապարակում Կինո Մոսկվայի դիմաց։ Սարդը հանել է։ Հյուսիսային պողոտայում լինելու է գինու փառատոն և ազգային երգ ու պար։ Ինձ ստեղ խմած հանկարծ չնկարեք։ Հոկտեմբերի 11-ին Դիանա Աբգարի անվան այգում տեղի է ունենալու գարեջրի փառատոն, լինելու են DJ-ներ ու հատուկ հյուր Բենի Բենասին։ Սախարովի հրապարակում կլինի սպորտային ավան, արցս կդնես, էլի բլոգերները ոնց պտ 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 դնում։ Երեկոյան ժամը 9-ին հրապարակում կկայանա Թաթա Սիմոնյանի համերգը։